Դե ինչ, բարևոր ինձ Երևանից, Տեմոնալմը եւ ես Երևան բլոգի 3-րդ սերիան է, ասում ենք գնանք Մեգամոլ դիմավորենք կար կոմեդին։ Դե ինչ գնացինք։ Մենք այս վիդեոը մի դեպի նալու ենք ոչ թե տաքսիով, այլ ավտոբուսով։ Որտեվ մոտիկա Մեգամոլը։ Ավտոբուսով գնանք, շուտ ասնենք։ Դե ինչ օրն ենք արդեն Մեգամոլ։ Ժամ կա, ժամը 12-ն է, սպասում կարոյին։ Նոր ժամ պարզվեց ժամը 12-ս չի մեկնա, մնաց մի ժամ, բայց ես արդեն մայքեն առել եմ, ոնց ասում են այո հավատաքեզ եւ ամեն ինչ կլինի։ Մարդկա։ Ու այսքան մարդկա դեռ չսկսած։ Մայքեն 5000 էր, բաժակը 200 կես, ես առա մայքեն։ Դեռ չի եկել մի ժամ կա, այսքան հետ կա, պատկերացրեք կա։
Va bene, asa, kesada, ameni, yes. Ուրեմն հանդիպումը չի նկարվեցի, կե որ հերթը հասան ինձ, որ նկարվենք, գնաց, սոկեր էին բաժանում, ավարտվեց կես ժամ ուշ եկավ, բայց ոչ, դամենը մի կես 10 րոպեին, կոսած ու վերջ, նկարվեցինք, որտև են որ իք հասում էր ձախ կողմից, մեկ-մեկ եկեք, բայց բոլորը գալիս էին ձախ կողմից ու մեկ-մեկ չի 100-100 են, որ տաս-տաս կարի ասել, դրա համար հերթը ասավ ինձ, որ արդեն հաջորդի ես, որ կա նկարվեմ վերջ գնաց, չենք նկարվում, կանոնային չեք հետևում, կարևոր տեսակ. Ժորժան, մենք արդեն տանենք, հենց նոր մտա Instagram ու տեսա Կարոյի իստորիան ու փոշմանել որ հետ ենք եկել։ Սերկե, բայց ձև են գտել նկարվելու, այն ներքևից գալիս են, նկարվում են ու իշնում են, ես որ եթե Մեգամոլից գնացել ես, կարող ես հետ գալ, բոլորի հետ նկարվում են։ Հա, ու կասեք ինչ չես հետ գնում, ասեմ, որ արդեն շատ եմ հոգնել ու արդեն վիդյոն մոնտաժ եմ անում, չեմ հասցեն գնամ կամ, այ հիմա հաջողություն բոլորին։ խանում կամի աղջիկ որ իմ սիրող սիրտն է տեղից անում խելքը ստանում ես հետո անհետանում ես չէ չեմ կշտանում ես